ոչ ոք չի մոռացվել, ոչինչ չի մոռացվել։ Ամեն տարի ապրիլի 24-ին ողջ աշխարհի հայությունը ոգեկոչում է հայկական ցեղասպանության զոհերի հիշատակը։ Նինոց Մինդան ևս անմասն չմնաց հայոց դարավոր ցավին։ 1915 թվականին սրբադասված 1.5 միլիոն հայերի հիշատակի համար բարեխոսության կարգ կատարվեց Խոջաբեկի Սուրբ Սարգիս եկեղեցում, որին ներկա էին Վրաստանի խորհրդարանի պատգամավոր Սմբատ Կյուրեղյանը, շրջանի վերադասը, հիմնարկ ձեռնարկությունների աշխատակիցները և շրջանի հավատավորները։ Հայաստանի Վրաստան աշխարհս, ընդթովանյալ սուրբ և պատվական Խաչիկուի խաղաղության, սիրելի ղեկավարներ, հավատավոր ժողովուրդ, ապրիլի 24-ը մեզ համար հիշատակության օր է, նաև մեր սրբադասված նահատակների տոն ենք համարում, որովհետև իրենց հոգիները մեզ համար այլևս աստուծո են։ Եվ մեր սրբերի դասին են նրանք դասը։ Այսօր բոլորս միասնական աղոթք ենք անում և նրանց բարեխոսություն ենք խնդրում աստծու առաջ։ Մեր ժողովրդի համար շատ դժվար տարիներ են այս վերջի տարիները, և նրանց բարեխոսությունն են խնդրում, որ այլևս նման փորձությունների մեջով չանցնեն։ Եվ մեր աղոթքը մեր հայ ժողովրդի համար, որովհետև այսօր էլ այդ օրերը կարծես շարունակվում են մեզ համար։ Աշխարհը քանի լռում է, դրանք պիտի շարունակվեն։ Եկեղեցում բարեխոսության կարգի ավարտից հետո բազմությունը շարժվեց դեպի մշակույթի տան բակ։ Բակում տեղադրված հուշարձանի մոտ ծաղիկներ խոնարեցին և հարգեցին սրբադասված հայազգի նահատակների հիշատակը։ We're
Նինոց Մինդայի հոգևոր հովիվ Տերամաշ Քահանապողոսյանը խոսեց հայոց մեծ եղեռնի նրա դատապարտման և ճանաչման մասին, նշելով, որ ինքնուրույն պետականությունից զուրկ և ամուր թիկունք չունեցող ժողովուրդը միշտ ենթակա է նվաստացման և դատապարտման։ Այսօր 109-րդ տարելիցն է և ամեն տարի գիտենք, որ բոլորս հավաքվում ենք հարգանքի տուրք և երբեք չի մոռացվի, եթե որևէ մեկը հույսը դրել է կմոռացվի, դուրս կգա մեր մեջից, դա մեզ համար լինել չլինելու խնդիր է նաև։ Երբեք չենք մոռանալու ու անընդհատ քայլել ենք թե մեր նպատակին, եթե դա որոշ առումներով այսօր Հայաստան աշխարհում փորձում են ինչ-որ քող սփռել այդ երևույթի առաջ, փորձելով ծածկել կամ այդքան էլ տեղ չտալ, չէ, ժողովրդի մեջ մտածը և բոլորը պիտի ընդունեն սա, քանի որ այսօր էլ մեր հայազգի դեմ ցեղասպանություն է կատարվում, նույն ձևով Արցախը հայաթափեցին, նորից նույն ձեռագիրը, ոչ մի բան չի փոխվում և մեր պահանջը ավելի պիտի, թեկուզ ասենք հիասթափություն ենք ապրում, բայց շատ աշխատանք պիտի տանենք, որ հասնենք նրան, իսկ հասնել դրան ուժեղանալը, մեր ազգը պիտի ուժեղանա, տկար, այս տկարության հոգեբանություն պիտի հանի, պիտի ուժեղանան, աշխատանք տանեն այդ ուժեղանալու համար, ուզում են հասնել նպատակին, պիտի ուժեղանանք, թույլ ազգին ոչ մեկ էլ հաշվի չի նստի, թույլ մարդում ոչ մեկ էլ հաշվի չի նստի, այսօր փառք Աստծո Վրաստան աշխարհում եկանք, ջավախ աշխարհում եկանք, մեր աղոթքը արեցինք, բարեխոսությունը խնդրեցինք և մեր խոնարհումը բերեցինք զոհերի համար դրված այս ուշաքարի առջև և սա մեր միտքը պիտի մտածենք, թե ոնց արենք մեր ժողովուրդը հզորանա, ուժեղանա, շատ զավակներ ունենա, այս դեպքում կարելի է հասնել նպատակին, սա է, ես մտածում եմ, որ առավել քան ոչ թե հիասթափություն փորձենք կամաց-կամաց տկարացնել, թույլացնել, այլ ամեն ինչ անել, որ միասնական լինենք, հզորանանք, որ կարողանանք ինչ-որ խնդիրներ լուծել։ 23-րդ դարի մարդկության մեծագույն ողբերգություններից մեկը կարելի է համարել հայոց մեծ եղեռնը։ 15-րդ դարի 70-ից 80-ական թվականներին հայ ազատագրական շարժման մեջ կատարված արմատական շրջադարձը, հայկական հարցի միջազգայնացումը սուլթանական արքունիքում ավելի առարկայական էին դարձնում հայասպան ծրագիրը։ Պաշտոնապես ընդունելով պանթուրքիզմը, երիտթուրքերը նպաստավոր պահի էին սպասում դրա իրականացման համար, որն էլ դարձավ առաջին համաշխարհային պատերազմ։ Սակայն երիտթուրքական արկածախնդիրների ճանապարհին, որպես մեծ խոչընդոտ, ընկած էր հայ ժողովուրդը, որի հայրենիքը սեպի նման խրված է մի կողմից Թուրքիայի, մյուս կողմից Ռուսաստանի և Պարսկաստանի թուրքախոս երկրամասերի միջև։ Նա հարկավոր էր վերացնել հայկական այդ սեպը հայ ժողովրդների գլխովին բնաջնջելու, Հայաստանն իսպար հայաթափ անելու միջոցով։ Երիտթուրքական իշխանությունները մանրակրկիտ ձևով ծրագրեցին այս հրեշավոր մտահղացումը։ Ապրիլի 24-ը մեզ համար շատ խորհրդանշական օր է, քանի որ այն արհավիրքը, որ հայ ժողովրդը անցկացրեց և այն փորձը, որ մենք ապացուցեցինք աշխարհին, որ ջարդը, եղեռնը, յուրաքանչյուր ազգության դեմ ինչ-որ տեղ պայքարը, դա սխալ երևույթ է և այդ սխալը չընդունելով այսօր աշխարհը կդերապրում է այս ոչինչների հետևանքները, քանի որ այս օրերները եղեռնը տեղ ունենում, այս օրերները ինչ-որ տեղ պատերազմներ են և հիշելով Հիտլերի այն խոսքը, որ մտնելով Լեհաստան հայտարարեց, որ հայերեն սպանեցին, ով հիշեց, և նույն այդ նրա խոսքերը նույնպես արդյական այսօր, և չեն գնահատում, չեն նշում, չեն արտահայտվում այն արհավիրքների դեմ, որտեղ ունենում մարդկության դեմ, դա դեռ շարունակվի, և մենք այսօր հիշելով մեր հայ ժողովրդի կորուստը, մեր սուրբ նահատակներին, որ գերադասվեցին որպես սուրբ նահատակներ հայոց հրակալական եկեղեցի կողմից, մենք նշում ենք և հայտարարում ենք ամբողջ աշխարհին, որ ոչ միայն դա մեր ցավն է, դա էլ ամբողջ աշխարհի ցավն է, որ լինեն զգոն, որպեսզի այսպիսի արհավիրքներ, մարդասպան երևույթներ այլևս տեղի չունենան ամբողջ աշխարհին, դա երևի մեր հայերի, մեր կոչն է ամբողջ աշխարհի համար։ Ժամանակը ի զորու չէ թեթևացնելու, մի քիչ կոնե սփոփելու արետը, մնացածը ցանկանում ենք
խաղաղություն, խաղաղ կյանք ու չմոռանալ ցեղասպանության տված դասերը։ Ծանր է հիշել անցյալ չարաղետ 1915 թվականը, բայց մենք հիմա արդեն հաստատ գիտենք, որ հիշողությունը որքան էլ դառ լինի, ամենից առաջ կյանք է և փաստ։ Հազար-հազար ամեղ զոհերի հիշատակը պիտի ամահացնենք մեր գոյատևությամբ։